Խոսք ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պարոն վարչապետ, Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը այսօր մեկնաբանել է ձեր խոսքը, թե ՀԱՊԿ-ը հեռացել կամ հեռանում է Հայաստանից։ Նա նշել է, որ ՀԱՊԿ-ի գործունեությունը համարում է շատ անցյունավետ և այդ առումով իրեն շատ լավ դրսևորած, սակայն յուրաքանչյուր երկիր ունի կառույցի գործունեությունը գնահատելու իր իրավունքներն ու հնարավորությունները։ Դուք բազմից եք խոսել ՀԱՊԿ-ի գործունեության վերաբերյալ, Հայաստանում ՀԱՊԿ-ի դրսևորած քաղաքականության վերաբերյալ, սակայն Ռուսաստանի Դաշնության ներկայացության կողմից անընդհատ խոսվում է, որ ՀԱՊԿ-ը շարունակում է իրեն դրսևորել արդյունավետ և նրա գործունեությունը գնահատում են արդյունավետ։ Կխնդրեի ձեզ մեկնաբանել այս հայտարարությունը։ Արդյունքը կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, Տիկին Դավայան, ես չգիտեմ, թե ԱԳՆ-ը որ ներկայացուցիչն է նման հայտարարություն արել, բայց ես Ռուսաստանի Դաշնությունում ԱԳՆ-ը ներկայացուցիչը իմ զրուցակիցը լինել չի կարող։ Ռուսաստանի Դաշնության նախագահն իմ զրուցակիցը, և Ռուսաստանի Դաշնության վարչապետն իմ զրուցակիցը։ Իսկ նույնիսկ Ռուսաստանի Դաշնության նման հարգելի և բարեկամ պետության ԱԳՆ-ը ներկայացուցիչը, իմ ասածը չի կարող մեկնաբանել, ինքը իմ ասածը պետք է ականջին օղանի պարզապես։ Շնորհակալ եմ։